Պարոնսավիլյան, կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում է հետևյալը. Անհրաժեշտ է ճշգրտել Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ օպերացիայի մանրամասները. Այս հարցը հնչեցնում են ասուլիսի ընթացքում Սերգեյ Լավրովին, Ռուսաստանի արտգործնախարարին, որը պատասխանում է մեջբերումն. Մենք չենք տեսել կոնկրետ առաջարկներ, որոնք Հայաստանի վարչապետը ցանկանում է քննարկել Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ գործողության համատեքստում, ուստի չեմ կարող կռահել։ Ինչ է ասում Փաշինյանը, ինչ է պատասխանում Լավրովը։ Ընդհանրապես ինչ են ասում հայկական, հա, այսօրվա իշխանությունները, բոլորի համար է շատ դժվար ընկալը։ Ես կարծում եմ իրենք էլ չեն ընկալում։ Իրենք պահի տակ որոշակի ուժերի կողմից իրենց թելադրված խնդիրը ուղղակի արտաբերում են։ Վստահ նորից եմ կրկնում, իրենք էլ չհասկանալով, թե ինչի մասին է խոսքը։ Հիմա Նիկոլին ինչ-որ մեկը ինչ-որ բան է ասել, ինքը այդ մտքերը արտաբերել է, փորձելով հայ հանրությանը գցել մի վիճակի մեջ, որ գիտեք շատ հարցեր կան, որոնք ճշգրտված չեն մինչև հիմա, այ հիմա հարկավոր է ճշգրտել, առանց որևէ վստահ եմ լրացուցիչ խնդիրների մինչ այդ ռուսական կողմի բացատրման կամ առաջարկության։ Որ իրավիճակը լարվեց, ունենք զոհեր, ունենք վիրավորներ, ընդ որում երեքը շատ ծանր, հիմա Նիկոլին արդարացում է պետք, ինքը սլակներ է ուղում որոշակի ուղություններով։ Եվ հավատացեք, ես ճիշտ է, պատերազմից հետո հայաստանյան կողմից իմ մուտքը Արցախ արգելված էր, մինչև վերջին նիստերից մեկում դատարանը թույլ տվեց մեկ շաբաթով այցելել Արցախի Հանրապետություն, ես այդ ընթացքում բավականին լուրջ խնդիրների հետ ծանոթացա և բավականին լուրջ ինֆորմացիա ստացա։ Ընդ որում, շատ պարագաներում հստակ է, որ ըստ էության հայկական կողմը խոչընդոտում է խաղապանների գործնեությանը։ Սա կարող է շատ արտառոց բան եմ ասում, նույնիսկ ես նոր ճանապարհի շինարարության հետ կապված բավականին լուրջ տարաձայնություններ կա հայկական կողմի և նույն հենց խաղապանների միջև։ Հայկական կողմը չգիտեք ինչու մի կողմ թողած նոյեմբերի 9-ի մեզ համար հայտարարակ այդ փաստաթուղթը, որտեղ ըստ էության Նիկոլը հանձնում է ամեն ինչ, բայց այդ փաստաթղթում կան կետեր, որոնք շատ միանշանակ են ասում։ Դա թողնում են մի կողմ, և Նիկոլը բանավոր պայմանավորվածություններ է ձեռք բերում, ես ենթադրում եմ, ես կարծում եմ, որ տենց է, Ալիևի հետ, և մի կողմ թողած այդ փաստաթղթը փորձում են կյանքի կոչել բանավոր պայմանավորվածությունները, չի բացառվում, որ Արցախի իշխանություններն էլ լուրջ չեն վերաբերվում այդ փաստաթղթին, եռակողմ ստորագրված, իրանք էլ տուրք տալով, իբրև թե տիտանական աշխատանք են կատարում, գերազանց մտքեր ունեն, որ այս նոր ճանապարհի մասին փորձում են դիֆերանգներ երկել, բայց իրականում իրանք էլ չգիտեն իրանցից ինչ է պահանջվում, և տուրք են տալի Ալիևի ցանկություններին, իսկ Ալիևը մի հատ ճանապարհ է սարքում, որը ամբողջությամբ հայկական կողմին զերկում է այն կոմունիկացիաների վրա վերահսկողությունից, որը շատ կարևոր է, դրանք հոսանքի գծերն են, դրանք գազամուղն է, մյուս բոլոր ուրեմն կենսական նշանակություն ունեցող օբյեկտներն են։ Ես կարծում եմ, ստեղ հայկական կողմի բարձագույն իշխանության բացարձակ տգիտությունն է, բացարձակ անընկալելիությունն է, և այն, որ իրանք չեն էլ հասկանում, իրանք ինչ փաստաթղթի տակ են ստորագրել։ Հիմա ստացվում է, որ ռուսական խաղաղապահ ուժերը պաշտպանում են մեր շահերը ելնելով կոնկրետ փաստաթղթի պահանջներից, հայկական կողմը փորձում է պարտադրել խաղաղապաններին, որ չէ, դուք այդ կետը սխալ եք ընկալում, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, թե ինչ պետք է արվի, և շատ հստակ է գրած, ուղղակի երկակի մեկնաբանություն տալ այդ գրվածին անհնար է։ Ես կարծում եմ, մեր արտգործնախարարությունն ասենք, վարչապետի աշխատակազմը ասենք, ռուսերենից նույնիսկ փաստաթուղթը սխալ են թարգմանել, սխալ, և այդ սխալ թարգմանությունը, որը իրավական ոչ մի ուժ չունի, իրավական ուժ ունեցողը ռուսական տարբերակն է, երեք երկրների համար էլ հասկանալի լեզվով գրած, շեղում են դրանից,
Եվ հիմա էլ, քանի որ իրանց ապերախտության, իրանց չեմ ուզում այդ բարերը օգտագործել ձեր եթերում, պատճառով Ալիևին ինչ-որ բաներ են խոս տվել, Ալիևն էլ ասում է խոսքեք տվել, ձեր խոստումը կատարեք։ Դե բանը օգոստոսի 1-ին ես հստակ գիտեմ, որ ինչ-որ մարդիկ, որևէ մեկի անմեղության կանխավարկած են, որ ասում է չենք ուզում խախտել, բայց խոսք էին տվել, որ օգոստոսի 1-ին Ալիևը այո հնարավորություն կունենա Ադրբեջանի դրոշակը տնկել Վերձորում, Աչիրում։ Հիմա Ալիևն էլ ասում է խոսքեք տվել, ձեր խոսքը։ Նիսկ Արցախի կողմից բարձր իշխանության ներկայացուցիչներ եկել Վերձորի ժողովրդին համոզում էին, որ գիտեք ինչ, պետք է ազատեք տարածքը։ Մարդիկ կան, որ ես կարող եմ նույնիսկ անուններ տամ, բայց էլ եկեք չանցնենք այդ բան, որոնք գնացել էին ապամոնտաժելու այդ ճանապարհի վրա եղած, ուրեմն հուշարձանները, նույնիսկ ռուսական զորքն է ասել, բայց ով է ձեզ ասում, որ այս տարածքները հանձնվելու են, որտեղ է գրված, որ Լաչինի 5 կիլոմետրանոց միջանցքը պետք է հանձնվի, այն ճանապարհն էլ, որ պետք է կառուցվի, սա էլ այն ժամանակ ի նկատի եմ ունեցել հստակ, մենք գալիս ենք ուղակի Շուշիի միջով, անցնում ենք, խոսքը միայն Շուշին շրջանցելու հատվածի մասին է եղել խոսքը, երբ որ այս փաստաթուղթը ստորագրել են։ Համենայն դեպս նրանք, ովքեր այս փաստաթուղթը մշակել են, ի նկատի են ունեցել, որ ուղակի Շուշին եւ դրա համար էլ 6-րդ կետում Շուշին առանձին նշված է Շուշին շրջանցելու։ Բայց բերող չգիտես ինչու մտածել են, որ իրանք պետք է 5 կիլոմետրանոց տարածքից դուրս գան, գնան մի հատ ուրիշտեղ ճանապարհ սարքեն, կոմունիկացիաներն ու Վերձորը հանձնեն Թուրքիին։